Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի գույքի վրա կալանք է դրվել, հատուկ հնչական ծառայությունից առայժմ չեն հայտնում, թե ինչ հիմքով են նման որոշում ընդունել։ Միայն մանրամասնում են կալանքի տակ է դրվել բացառապես քրեական գործում նշվող վնասի չափին համարժեք գույքը։ Սարգսյանը 2013 թվականի ընտրություններից առաջ կենտրոնական ընտրական հանձնաժողով ներկայացրած գույքի և եկամուտների հայտարարում նշել էր, թե ունի 96 քառակուսի մետր մակերեսով շենք և շինություն Ստեփանակերտում, 1992 թվականի արտադրության Mitsubishi Montero Magnishi ավտոմեքենա թանկարժեք գույք բաժնում հայտարարել էր մշակութային արժեքների թանկարժեք հավաքածու, հայտնի հայ նկարիչների կտավներ, 18-ից 20-րդ դարերի հնաոճ արձանիկներ ու քանդակներ։ Նույն այդ ունեցվածքը նշված է նաև նրա պաշտոնը թողնելուց հետո բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողով ներկայացված հայտարարում առանց մանրամասների։ Ըստ պաշտոնը դադարեցնելու հայտարարագրի 2018-ին Սարգսյանը 25 միլիոն 200 հազար դրամ է ունեցել։ Երրորդ նախագահի եկամուտները հենց նույն այդ փաստաթղթի համաձայն ձևավորվել են աշխատավարձից ու բանկային փոխառություններից։ Սերժ Սարգսյանի պաշտպան Ամրամ Մակինյանը հատուկ հնչական ծառայության որոշումը հակաօրինական է համարում։ Պնդում է, թե սա ևս ցույց է տալիս հանրությանը, որ շարունակվում են խախտվել երրորդ նախագահի իրավունքները։ Որոշումը, բայց այդ որոշումը ինքնին ապօրինի է, քանի որ կալանք դնելու հիմքեր, քնիչը չէր կարող ունենալ, այսինքն չէր կարող ունենալ ապացույցներ, որ ենթադրաբար անձը կարող էր այդ ենթադրյալ գույքը վնասել, փչացնել, սպառել։ Դա օրենքի պահանջը, դա ոչ ես եմ որոշում, ոչ քնիչը, դա կոնկրետ քնիչի վերադրված պարտականություն, որը չի կատարվում հերթական անգամ։ Մեղադրանքի համաձայն 2013 թվականին նախագահական ընտրություններից ընդամենը 1 ամիս առաջ Հայաստանի կառավարությունը հաստատել է գյուղացիների համար մատչելի գներով դիզելային վառելանյութի ձեռքբերման նպատակով պետական աջակցության ծրագիրը։ Վառելիք մատակարարելու ցանկություն են հայտնել մի շարք կայթվում Maxur և Flash ընկերությունները։ Ամենաեժան գնային առաջարկը ներկայացրել է Maxur-ը, որի ներկայացուցչի այդ քննարկումներից հետո գյուղնախարարության պաշտոնյաները որոշել են որպես մատակարար հենց այս ընկերության տվյալները ներկայացնել կառավարության հաստատմանը։ Ինչպես նշվում է հատուկ հնչական ծառայության հաղորդագրությունում, Սարգսյանը տեղյակ է եղել, որ ավելի էժան վառելիք է առաջարկում հենց այս ընկերությունը։ Գիտակցել է, որ ավելի բարձր գին առաջարկած Flash-ի հետ դիզելային վառելիքի մատակարարման պայմանագիր կնքելու հետևանքով պետությունից անհիմն ենթագրվելու են առանձնապես խոշոր չափերով գումարներ։ Եվ անտեսելով այս հանգամանքը, Հայաստանի երրորդ նախագահը ըստ քնչական մարմնի հանձնարարել է անկախ ստացված էժան գնային առաջարկներից որպես մատակարար ընտրել Flash ընկերությանը։ Նույն քրական գործով անցնում է նաև Flash ընկերության նախագահ Բարսեղ Բեգլարյանը, պետությունից վատնելու եղանակով առանձնապես խոշոր չափերով գումարի հապշտակության կատարմանը դրդելու համար։ Հատուկ հնչական ծառայությունից տեղեկացնում են նրա գույքի վրա ևս կալանք է դրվել։ Եվ պաշտոնաթող նախագահի և Բեգլարյանի խափանման միջոցը չհեռանալու մասին ստորագրությունն է։